Արգելի գործընկերներ, խորհրդարանի պարոն Խաչատուրյան, սիրելի հայրենակիցներ, որպես նախապատմություն ուզում եմ տեղեկացնել, որ պարոն Խաչատուրյանին ճանաչում եմ դեռ 2007 թվականից, երբ Հայաստանում ծավալվում էր քաղաքական, քաղաքացիական շարժումներ տարբեր եւ այդ ժամանակ նաև խորհրդարանական ընտրություններ էին եւ մենք հանդես էինք գալիս այլ ընտրանք հասարակական քաղաքական միավորումով եւ իմպիչմենտ դաշինքով դեռ այդ ժամանակվանից այդ քաղաքական սուր պայքարի եւ մարդու իրավունքների ժողովրդավարության ինստիտուտների մամուլի ազատության կոպիտ այսպես ասած ավելի վատ բառեր կարելի է ընտրել, բայց համակարգի առկայության տարիներին եւ ամիսներին մենք միասին պայքար էինք մղում թե փողոցային, թե ինստիտուցիոնալ, թե ընտրությունների մասնակցության եւ վստահված անձերի ինստիտուտի կայացման առումով եւ նաեւ այս համատեքստում 2008 թվականի նախագահական ընտրություններին շատ առիթներ ենք ունեցել շփվելու, աշխատելու միմյանց հետ քաղաքական հայացքների շուրջ, պետության, պետականության կայացման, ինստիտուտների կայացման շուրջ բազմաթիվ քննարկումներ եւ զրույցներ ենք ունեցել։ Եվ այս անցած ճանապարհի ընթացքում ես ճանաչել եմ մի մարդու, որովհետեւ առաջին հերթին ես կարևորում եմ Վահագն Խաչատուրյանի որպես նախագահի տեխնացու, Հայաստանի Հանրապետության նախագահի տեխնացու անձի որակները, ես ցանկանում եմ շատ կարճ բնութագրել իմ սիրելի եւ հարազատ դարձած մարդուն, ում հետ մենք այս սկզբունքային ճանապարհը երկար տարիներ անցել ենք, սկզբունքային պայքարի ճանապարհը եւ հանուն Հայաստանի Հանրապետության կայացման։ Պարոն Խաչատուրյանը այն հազվագյուտ մարդկանցից է, ով իր գիտելիքներով, իր ստացած կյանքի փորձով, կառավարման հմտություններով միշտ բաց է եղել եւ կարողացել է կիսվել տարբեր քաղաքական եւ հասարակական շերտերի հետ, սկսած երիտասարդներից մինչեւ փորձառու գործիչներ, եւ ես սա համարում եմ կիսվելու կարողությունը, տալու կարողությունը, սովորելու, լսելու կարողությունը այն համակարգաստեղծ արժեքներից, առանց որոնց ուղղակի անհնարին է առաջնորդություն անել որևէ պարագայում։ Պարկեշտությունը, համեստությունը պարոն Խաչատուրյանին ուղեկցել են իր կյանքի համոզված եմ բոլոր տարիներին եւ դա մի արժեք է, որը կարծում եմ նաեւ դաստիարակության, ժառանգականության, ընտանիքի եւ պետության տված արժեքներ են, որոնք լավագույնս կարող են բնութագրել ցանկացած առաջնորդի։ Իսկ մենք նախագահի, իդեմս նախագահի առաջին հերթին մանավանդ այս պայմաններում ես ուզում եմ հիշեցնել, որ մենք ըստ էության 2008 թվականի հեղափոխությունից հետո ունեցած թափանցիկ ընտրությունների արդյունքում ձևավորված խորհրդարանը ընտրում է նախագահի, դրանից ավելի բարձր լեգիտիմության աստիճան ես չեմ պատկերացնում, այսինքն մենք ընտրում ենք առաջնորդի, որը առաջնորդելու է այո պետությունը, առաջնորդելու է ժողովրդին, ամենաօրհասական պահերին կարողանալու է խոսակցություն ունենալ քաղաքական տարբեր շերտերի մարդկանց հետ, տարբեր հայացքներ կրող Սփյուռքում, Հայաստանում եւ միջազգային ասպարեզներում։ Այդ պատճառով ես այս մարդկային պատասխանատվության, ազնվության, պարկեշտության, համեստության, տալու եւ վերցնելու բացառիկ կարողության արժեքները շատ բարձր եմ գնահատում եւ առանց որոնց ուղղակի շատ դժվար կլիներ նման բարձր պաշտոնի առաջադրել մի մարդու։ Սրանով է, որ մենք առաջնորդվել ենք պարոն Խաչատուրյանին այս բարձր պաշտոնում առաջադրելիս։ Արգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես ցանկանում եմ անդրադարձ կատարել նախագահի ինստիտուտի եւ ընդհանրապես Հայաստանի ինստիտուցիոնալ կայացման մասով։ Ուրեմն, քանի որ ցանկացած իրավիճակում, երբ ինստիտուցիոնալ կայացման պետությունը, պետականությունը գտնվում է ցածր մակարդակներում, ես համարում եմ, որ մենք շատ անելիքներ ունենք եւ դրա մասին բազմիցս տարբեր հարթակներում խոսել ենք, շատ մեծ դեր են ստանձնում անձերը,
մարդիկ, ովքեր փորձառու են ինստիտուտների կայացման, առաջնորդության, թիմերի ձևավորման, պրոֆեսիոնալիզմի այս բոլոր հատկություններով։ Եվ նախագահի ինստիտուտի տեսանկյունից մենք հիմա ըստ էության ընտրելով պարոն Խաչատուրյանին մի մեծ պարտականություն ենք դնում իր ուսերին եւ ինքը վերցնում է իր ուսերին, որ նախագահի ինստիտուտը պիտի կազմավորվի նորովի եւ իր ուրույն տեղը զբաղեցնի պետական կառավարման համակարգի Հայաստանի Հանրապետության անկախ հանրապետության կայացման ճանապարհին։ Այս առումով իր անձնական հատկությունները շեշտադրելը ես կարծում եմ, որ շատ կարևոր է, եւ որովհետեւ մենք իր վրա դնում ենք մի պարտավորություն, որը այս առումով Հայաստանի ներկա պայմաններում շատ դժվար իրականացնելի խնդիր է։ Պարոն Խաչատուրյանը շատ կարևոր շեշտադրումներ արեց իր խոսքում, նշելով, որ Հայաստանում բարձրագույն արժեքը մարդն է եւ մարդու շուրջ է, որ մենք կարող ենք իրապես իրավի պետականություն կառուցել։ Ես այս առումով սա իսկապես կարևորագույն բնորոշում է, որով եւ սա գերագնահատելը անկարելի է մանավանդ մեր դեպքում, որովհետեւ մարդն է, որ պիտի իր մեջից եկած էներգիան փոխանցի, իր ջանքը եռանդը ներդնի, որպեսզի կարողանա պետություն ստեղծել, որտեղ իր անվտանգությունը, կրթվելու իրավունքը, ազատ խոսքի իրավունքը, ընդհանրապես ազատ ստեղծագործելու իրավունքը, աշխարհի համար ընկալելի լինելու, աշխարհի հետ խոսելու իր ուրույն լեզվով, իր վրա դրված առաքելությունը որպես ժողովուրդ, որպես պետություն, որպես անկախ պետություն իրականացնելու տեսանկյունից մարդն է, որ այս ամենը պիտի ստեղծի, եւ առանց մարդու, առանց կիրթ, բանիմաց իսկապես իր պետության, պետականության, ժողովրդի, մարդկանց, հասարակության մասին հոգ տանող, սիրող եւ ամբողջովին իր առաքելությանը տրվող առանց այս մարդու մենք ուղղակի սին պատրանքներ կլինի, եթե մտածենք, որ կարող ենք իսկապես անկախ պետություն լինել։ Այս առումով կարծում եմ, ես կիսում եմ ձեր մոտեցումը, պարոն Խաչատուրյան, եւ մենք մեծ անելիքներ ունենք հասարակության առաջնորդության տեսանկյունից։ Նախագահի ինստիտուտը նաեւ սրանով է շատ կարևոր։ Նախորդ տարիների ընթացքում բազմաթիվ արժեքներ ուղղակի ձևախեղվել են մեր հասարակության մեջ։ Հոգատարությունը, մենք շատ ժամանակ կարոտով կարող ենք հիշել նույնիսկ Հայաստանի ամենանեղ ժամանակներում մարդկանց հոգատարության մասին, երբ որ բազմաբնակարան շենքերում մենք այդ պառավոյին խփում էինք եւ հարևաններին կանչում էինք սուրճի, իհարկե մենք փոքր էինք, բայց մենք այդ ամեն ինչը տեսել ենք։ Երբ որ շենքում որևէ մեկը մի վառարան էր ունենում, բոլոր հարևանները հավաքվում էին այդ վառարանի շուրջ, երբ որ մեկը հեռուստացույց կամ կուտակիչ ակումուլյատոր էր ունենում, հավաքվում էին այնտեղ լուրերը լսելու։ Մենք դա հոգատարության արդյունք էր, դա կիսվելու արդյունք էր, դա այն էր, ինչ որ մեր հասարակությունը իր մեջ կրում է մարդկային արժեքների տեսանկյունից, դա բարեկրթության, կրթության, դաստիարակության արդյունք էր։ Ցավոք սրտի ես հավատում եմ, որ մենք այդ ամբողջ ներուժը ունենք, ես հավատում եմ, որ դա մեր մեջ գենետիկորեն դրված է, եւ ոչ միայն հայ ժողովրդի եւ մեր հայրենակիցների եւ նույն լեզուն ու ազգանունը, ազգանվան ձևը կրող մարդկանց, այլ ընդհանրապես ցանկացած օտարերկրացու հետ մենք մեր մեջ դրած է, որ պետք է հարգանքով եւ հոգատարությամբ վերաբերվենք։ Մենք պիտի իսկապես վերագտնենք այս ամենը, առանց սիրո, հանդուրժողականության, առանց այս արժեքների գիտակցման եւ դրանցով ապրելու մեզ շատ դժվար է լինելու դիմակայելը համաշխարհային այս ամբողջ փորձություններին եւ ես հավատում եմ, որ որպես նաեւ քրիստոնյա մարդ, ես հավատում եմ, որ մեր սխալ ապրելակերպով մենք ավելի ու ավելի մեծ փորձություններ ենք բերում մեզ վրա, որպես ժողովուրդ, որպես պետություն, եւ այս բոլոր մարտահրավերները հաղթահարելու համար մեզ շատ անհրաժեշտ է պետական գործիչների, հանրային գործիչների, մտավորականների առաջնորդությունը։ Եվ այս առումով կարծում եմ, գերագնահատված չի նախագահի ինստիտուտի դերը,
Եվ սրանք են մեր սպասելիքները, պարոն Խաչատուրյան, ես ցանկանում եմ եւս մեկ անգամ համոզմունք եւ հույս հայտնել, որ դուք անպայման այս հարցերին կանրադառնաք որպես նախագահ եւ կկարողանաք ծառայեցնել այդ մեկ կարևորագույն ինստիտուտներից մեկը այս բոլոր հարցերին անդրադառնալու եւ պետականության կայացման համար։ Շնորհակալություն։